Նախ ես ուզում եմ անկեղծորեն ձեզ շնորհավորել բարեհաջող ամուսնալուծության կապակցությամբ։ Վստահ եմ, դուք այսուհետ ավելի երջանիկ կլինեք, հատկապես որ իշխանությունը արդեն երկուսի միջև չեք կիսի, դա էլ գուցե անդրադառնա մեր երկի վրա։ Ինչ վերաբերում է հարցին, նախ ուզում եի ճշտել, դուք հրաժարվել եք եկեղեցու դեմ արշավից, որովհետև վերջին շրջանում կարծես թե չեք ակտիվ արշավ չեք մղում և կաթողիկոսին հեռացնելու մասին չեք խոսում, և Սևան այցի ժամանակ էլ կաթողիկոսի անունը ի հեճուկս ձեզ հնչեց պատարագի ժամանակ, ու գործընկերոջս հարցի տրամաբանության մեջ ձեր թիմը ի վերջո ընդդիմադիր ո՞ր ուժի կամ թեկնածուի դեմ է պայքարում՝ Ռոբերտ Քոչարյանի, Սամվել Կարապետյանի, որը բանտարկված է ձեր թեթև ձեռքով կամ ձեր իշխանության շնորհիվ, ասենք Արման Թաթոյանի և Ավետիք Չալաբյանի, թե ասենք Սուրեն Պետրոսյանի, ում դեմ եք պայքարում։ Ելույթներից ելնելով կարծես թե պայքարում եք Քոչարյանի ու Սամվել Կարապետյանի դեմ, իրենցից եք վտանգ զգում, թե օրինակ Թաթոյանից էլ եք վտանգ զգում, Սուրեն Պետրոսյանից էլ, մյուսներից էլ, և եթե այդպես է, գուցե դուք օրինակ Սամվել Կարապետյանին վերջապես ազատեք բանտային կալանք, այդ տնային կալանքից, թող դուրս գա, ինքն էլ հավասար պայմաններում կարողանա ձեզ հետ մրցել, պայքարել, որովհետև անհավասար մրցակցության մեջ եք գտնվում։ Հիմա ձեր պայքարը ում դեմ է կոնկրետ։ Որ Իմ պայքարի և հաղորդակցության ամենաարդյունավետ միջոցներից մեկը, օրինակ, իմ սոցիալական ցանցերի էջերն են և ուղիղ եթերները, և կարծում եմ, որևէ բան արդեն պրոբացիայի ծառայության պարզաբանումից հետո հասկացանք, չի խանգարում, որ ուղիղ եթեր մտնի ձեր նշած մարդը, եթե հեռախոս ձեռք բերելու խնդիր ունի, կարող ենք աջակցել, նույնիսկ ինտերնետը և հեռախոսի չիպը ապահովել։ Մենք որևէ մեկի դեմ չենք պայքարում, մենք պայքարում ենք հանուն Հայաստանի Հանրապետության և այդ պայքարը շարունակելու ենք։ Մենք երբեք եկեղեցու դեմ արշավ չենք արել, եկեղեցու դեմ արշավ արել է և անում է Կտրիճ Ներսիսյանը իր հակաքրիստոնեական, հակաբարոյական և հակաարժեքային խմբակի հետ։ Ինչ վերաբերում է իմ անձնական կյանքի մասին ձեր պնդմանը, կներեք, դա համարում եմ սադրիչ և տափակ պնդում, և ասեմ, որ և ես ասեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը երբեք որևէ մեկի հետ իշխանություն չի կիսել և չի կարող կիսել, և կարծում եմ դա պետք է ընդունեք ի գիտություն։ Դուք ասում եք Սամվել Կարապետյանը հնարավորություն ունի լայվ մտնի, վստահ եմ հեռախոսի խնդիր չունի, կարող է նույնիսկ ուրիշներին ապահովել, ասենք, եթե կառավարության անդամ են, բայց դա մի կապ, կարող է մտնել, բայց նա անազատության մեջ է, չի կարող դուրս գալ և հավասար հավասարի քարոզարշավ անել, ինչպես դուք եք հիմա օգտագործում այդ հնարավորությունը անում, կամ թիմակիցները։ Հիմա ձեր թիրախը կոնկրետ ով է՝ Քոչարյանը, Թաթոյանը, Սամվել Կարապետյանը, Սերժ Սարգսյանը, նախկինները առհասարակ, որին ասում եք պետք է երբեմն հանգիստ թողնել։ Երբ որ ձեր նշած անձը Հայաստանի բոլոր ընտանիքների, բոլորի վրա հոսանքի հավելագրումներ էր անում, ինքը այդ ժամանակ հավասարը հավասարի հետ էր անում բոլորի հետ։ Մեր վրա չի արել։ Նախորդ անգամ ասացիք, մեր տունը ստուգեցին, մեր տան վրա հավելագրում չի արել։ Թե հիմա Շատ լավ։ Շատ լավ, փողերի լվացում անելիս հավասարը հավասարի հետ, այո, չգիտեմ։ Հարցում եթե փողերի լվացման դեպք գիտեք, ինչու հիմա հիշեցիք այդ մասին, եթե այդպիսի բան։ Փողերի լվացման գործը ես չեմ հարուցել, ես գործեր չեմ հարուցել։ Դիալոգի չենք վերածում, հաջորդ հարցը Աննա Գզիրյան։ Հիմա չի հարուցվել, հարուցվել է բավականին վաղուց։